Մենք վաղվանից ամենայն հավանականությամբ արդեն մեր հյուրանոցներում գտնվող կամ հիվանդանոցներում գտնվող թեթև կամ առանց սիմպտոմների ընթացքով պացիենտներին կուղարկենք տուն, որպեսզի նրանք շարունակեն իրենց փաստացի ինքնամեկուսացումը, իհարկե բժշկական հսկողության տակ առաջության առաջնային պահպանման օղակի կողմից տանը, և նոր քաղաքացիներին, որոնք որ կհաստատեն, բայց չեն ունենա բուժօգնության, փաստացի հիվանդանոցային բուժօգնության կարիք, նորից իրենք պարզապես չեն հոսպիտալացվի և էլի կմնան տանը։ Ինչու է այս պրոցեսը էլի տևում օրեր, ես միանգամից պատասխանում եմ տարբեր հարթակներում հնչող հարցերին, որտեղ այդ ամեն ինչը պետք է կազմակերպվի լոգիստիկ առումով, հենց հիմա արդեն երրորդ օրն է, ընդհանում են ինտենսիվ հեռավար դասընթացներ առողջության առաջնային պահպանման օղակի բժիշկների, բուժքույրերի և կառավարիչների, որպիսի այդ ամենը չլինի քաոտիկ, այլ լինի շատ կազմակերպված և առողջապահության նախարարի հատուկ հրամանով հաստատված կարգով, որովհետև հնարավոր են նաև, մենք չենք բացառում և մենք հիմա էլ տեսնում ենք նման դեպքեր, որ ասիմպտոմ դեպքերը, ասիմպտոմ իրավիճակը դառնում է սիմպտոմատիկ, այսինքն քաղաքացին հնարավոր է նաև ունենա ինչ-որ փուլում բուժօգնության կարիք, որպեսզի այդ բուժօգնության կարիքի բացահայտումը մենք բաց չթողնենք, որպեսզի քաղաքացիները իմանալով ինչ պետք է իրենք անեն և բժիշկները իմանալով ինչ պետք է անեն, միևնույնն է, ասիմպտոմ քաղաքացին մնա հսկողության տակ, եթե կարիք կա բուժօգնության, այդ բուժօգնությունը արագ կազմակերպի, դա կարելի է շտապողության, հոսպիտալիզացիայով, բժշկի այցով կամ այլ մեթոդով, բայց միևնույնն է, դա պետք է կազմակերպվի, այսինքն մենք քաղաքացիներին ուղարկելով տուն, նրանց չենք զրկում բժշկական օգնությունից, այլ պարզապես փոխում ենք մեր ռազմավարությունը հիվանդության վարման, և ես բազմցից նշել եմ, հիմա էլ նշում եմ, շատ քիչ երկրներ կան աշխարհում, որ ասիմպտոմ ձևերին պահել են մեկուսացված վիճակում և բուժօգնություն են ցուցաբերել հիվանդանոցներում և հյուրանոցներում, մենք մինչ օրս դրանց թվին ենք դասվել, վաղվանից այլևս կանցնենք այլ մարտավարության։